Մաթեմատիկա երկրորդ դասարան դաս 24 Գտիր անհայտ գումարելին Անհայտ գումարելին գտնելու համար պետք է գումարից հանենք հայտնի գումարելին 27-ից հանած 2 հավասարեմ 25 հավասարությունը կլինի 2-ին գումարած 25 հավասար է 27 65-ից հանած 3 հավասար է 62 հավասարությունը կլինի 3-ին գումարած 62 հավասար է 65 49-ից հանած 7 հավասար է 42, հավասարությունը կլինի 42-ին գումարած 7 հավասար է 49. 65-ից հանած 2 հավասար է 63, հավասարությունը կլինի 65-ը հավասար է 63-ին գումարած 2. 45-ից հանած 3 հավասար է 42, հավասարությունը կլինի 45-ը հավասար է 42-ին գումարած 3. 75-ից հանած 0 հավասար է 75, հավասարությունը կլինի 75-ը հավասար է 0-ին գումարած 75. Բաժություն 147. Կազմիր հավասարություններ աղյուսակը լրացնելու համար. 2-ին գումարած 34, կստանանք 36, կգրենք գումարի բաժնում. 40-ին գումարած 5, 45, կգրենք ներքևի դատարկ վանդակում. Երրորդ սյունակում մեզ անհայտ է գումարելիներից մեկը, հետևաբար գումարից կհանենք գումարելիներից մեկը, հայտնի գումարելին։ 37-ից հանած 6 կստանանք 31, կգրենք մեջտեղի դատարկ վանդակում։ Նույն կերպ կվարվենք նաև մյուս սյունակի հետ, 55-ից հանած 3 հավասարը 52, նախավերջին սյունակում 18-ից հանած 7 հավասարը 11, իսկ վերջին օրինակն արդեն տրված է։ Բաժություն 148 Սոնայի ցուցադրած գծապատկերին համապատասխան լրացրու դատարկ վանդակները Դատարկ վանդակները լրացնելու համար պետք է նայենք, թե իրար կպած 3 վանդակներից, որ 2 թվերն են հայտնի։ Ա տարբերակում ունենք 40 և 30, որոնք կպած են իրար։ Մենք գիտենք, որ վերևի բաժնում միշտ գումարն է նշված լինում, իսկ ներքևում գումարելիները, հետևաբար գումարից կհանենք հայտնի գումարելին, 40-ից հանած 30 կստանանք 10-ը, 10-ը կգրենք 3 վանդակ ունեցող ներքևի տողում, մեջ տեղում, եկեք տեղափոխվենք աջ, ունենք 2-10, վերևում դատարկ վանդակ, 10-ին կգումարենք 10, կստանանք 20, կգրենք վերևում 40-ի կողքը, Ապա 45 կգումարենք 20, կստանանք 60, կգրենք ամենավերևի վանդակում։ Բ տարբերակում 60-ից կհանենք 40, կստանանք 20, կգրենք ներքևի տողում դատարկ վանդակում։ Ապա 25 կգումարենք 10, կստանանք 30, կգրենք 60-ի կողքի դատարկ վանդակում։ Ապա 35 կգումարենք 60, կստանանք 90 և կգրենք վերևի վանդակում։ Բաժություն 149-ը, օգտվելով նկարից գտիր արտահայտության արժեքը, սրտիկին գումարած 10, գումարած 20, սրտիկը մեզ մոտ հավասար է 10-ի, հետևաբար հավասարությունը կլինի 10-ին գումարած 10, գումարած 20, աստղիկին գումարած 20, գումարած 30, աստղիկը մեզ մոտ 50-ն է, հետևաբար հավասարությունը կլինի 50-ին գումարած 20, գումարած 30, Կանաչ սրտիկին գումարած 20, հանած 10-ը։ Կանաչ սրտիկը մեզ մոտ 70-ն է, հետևաբար հավասարությունը կլինի 75-ին գումարած 20, հանած 10-ը։ Եվ երկրորդ օրինակում 70-ից հանած 10-ը, հանած 10-ը։ Կապույտ աստղիկը մեզ մոտ հավասար է 90-ի, հետևաբար կլինի 90-ից հանած 20, հանած 20-ը։ Կարբիր աստղիկը համապատասխանում է 50-ին, հետևաբար հավասարությունը կլինի 50-ին գումարած 20, հանած 30. Բաժություն 150. Պատկերը գծիր տետրիտ մեջ և այն մեկ հատվածով բաժանիր 2 մասի այնպես, որ դրանցից մեկը լինի քառակուսի։ Քանի եղանակով դա արեցիր։ Դա հնարավոր է անել 3 եղանակով։ Բաժություն 151. Ըստ նկարում բերված տվյալների պատասխանիր հարցերին։ Հայկն ուներ 100 դրամ, նա գնեց 1 մատիտ և 1 վրձին, որքան դրամ մնաց Հայկի մոտ։ Մենք պետք է նայենք, թե նկարում մատիտը և վրձինը որքան արժեն։ Մատիտն արժե 30 դրամ, վրձինը 50։
Հետևաբար կկատարենք գումարման գործողություն. 35 գումարած 50 հավասար է 80։ Հայկի մոտ կար 100 դրամ, հետևաբար այդ 100-ից կհանենք մեր ստացած 80-ը, իմանալու համար, թե քանի դրամ մնաց Հայկի մոտ։ Արամն ուներ 80 դրամ, նա գնեց 2 մատիտ, մնացած գումարով նա կարող է արդյոք գնել 1 կարկին։ Մատիտն արժե 30 դրամ, 2 մատիտ գնելու համար Հայկը պետք է օգտագործեր 2 հատ 30 դրամ, այսինքն 35 գումարած 30, հավասար է 60։ Իսկ հիմա եկեք պարզենք, թե որքան մնաց Արամի մոտ եւ արդյոք նա կկարողանա գտնել 1 կարկին։ Դրա համար պետք է 80-ից հանենք մեր ստացած 60-ը։ 80-ից հանած 60 հավասար է 20։ 20-ը փոքր է 60-ից, քանի որ կարկինն արժե 60 դրամ, հետեւաբար Արամը 20 դրամով չի կարող գնել 1 կարկին։ Կարինը գնեց 1 քանոն եւ 1 վրձին։ Նա վաճառողին տվեց 100 դրամանոց 1 մետաղադրամ։ Վաճառողը որքան դրամ պետք է վերադարձնի Կարենին։ Քանոնն արժե 40 դրամ, վրձինը 50 դրամ։ Նախ կպարզենք դրանց գինը միասին։ 45 գումարած 50 հավասար է 90։ Ապա Կարենի տված 100 դրամից կհանենք այդ 90-ը։ 100-ից հանած 90 հավասար է 10։ Վաճառողը պետք է վերադարձնի 10 դրամ։